Անցած անգամ փաստաբան Օրբելյանը, եթե չեմ սխալվում, նկատողություն է ստացել դեմքի արտահայտության համար, ես նկատողություն եմ ստացել ձեռի շարժման համար։ Հիմա ես շատ կցանկանայի, որ այս դատարանը կանխատեսելի դատարան լինի, չեմ ցանկանում նկատողություն ստանալ սա ձեր նկատմամբ կամ իմ փաստաբանի նկատմամբ, որովհետև դուք կարող է երեք անգամ կիրառեք, այսօր զրկեք փաստաբանին իրավունքից ինձ պաշտպանելու և հասնել նրան, որ այս դահլիճում փորձառու փաստաբանն ընդհանրապես չմնա։ Իրավունք ունեմ երևի մտածելու, որ նման շարժառիթ այս դատարանը կարող է ունենալ։ Հիմա իմ առաջարկը հետևյալն է. սահմանել ինչ կարգի դեմքի արտահայտություն մենք պետք է ունենանք և ինչ շարժումներ մենք պետք է չանենք Սուտ ասենք, կարանք ասենք։ խուսափելու համար։ Միգուցե նկարներով, միգուցե այլ տարբերակով, բայց մենք հասկանանք ոնց մեզ պահենք այս դատարանում։